Թուրքիայում տեղական ընդրություններին ընդառաջ երկրում լավացություն է նկատվել։ Հարձակմանը ենթարկվել ազգայնական շարժում կուսակցության Ստամբուլի նախընտրական շտաբը։ Սպանվել է կուսակցության 1 անդամ, վիրավորվել առնվազն 7-ը։ Այս շտաբը ստեղծվել էր, որպեսզի համակարգեր առաջիկա տեղական ընդրությունները Ստամբուլի Էսենյուր թաղամասում։ Իսկ հարձակման օրը գրասենյակ էր այցելել Ստամբուլի քաղաքապետի Թեկնածու Ռասիմ Աջարը խորհրդանի պատգամավորներ։ Առայժմ ոչինչ չի հաղորդվում հարձակվողների ինքնության մասին։